Ես իմ հետաքրքիր է մի կյանք։ Այսօր ինձ շատ հետաքրքիր հարցեր էին տալիս։ Երեխեքը նստած էին, ես երեխեքը մի քանի խոսքով ներկայացրի, ասեցի ինչպես է անցել իմ կյանքս, բայց ես խնդրեցի, որ իրանք հարցեր տան, ինչ որ իրանց է հետաքրքրում, ոչ թե շպարգալ կտաս, որ այս հարցը։ Եվ որ հասակ երեխեք են։ Մեծ էին արդեն, փոքր չէին, ուսումնարանում բավականին հասուն երեխաներ են արդեն։ Եվ մեկը մի հատ հարց տվեց շատ բան, ասում է, ինչ է պետք, ինչի, ոնց կարողացաք, որ այս ճանապարհով գնալ մինչև վերջ ու այս հասնել այս բանին, բարձրության։ Ես ասի, շատ է պետք սիրել երաժշտությունը։ Հա։ Միայն ոչ մի րոպե չմտածել փողի կամ ինչ որ շահույթի կամ ինչ որ բանի մասին։ Ես գիտեմ, այդ շատ ծանր է, կյանքը փոխվել է, ամենքը դժվար է։ Վերջին հաշվով ես եկել եմ այն եզրակացության, որ մարդն որ դու գործը կսիրես, գործդ կենես, փողը անկախ քեզնից կգա։ Բայց որ դու մեկնես փողի հետ, Այո, չի գա։ Չի գա։ Ճիշտ է, շատ ճիշտ է, շատ լավ խորհուրդ է։ Դու պետք է քո գործը որն որ դուրդ կու գա, Այնպես անես, որ նույնիսկ ասում են, այն խոսք ասում է, որ դվորնիկը որ մաքրում է փողոցները, սիրով պետք է մաքրի։ Այդ շատ Չարլի Չապլինը այդպես կինո մներ չէ, որ չգիտեմ ինչ մի հատ փոքր բանը մեր ձեռ ընկավ, հենց ձևի սկսեց ենել, որ սա են Տոմ Սոյերը մարդ Այո։ չէ, զապ Այո, այո, այո։ Իհարկե։